Բարի լույս սիրելի բարեկամներ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, սիրելի հայրենակիցներ, այսօր հունվարի 28-ն է, ազգային բանակի տոնը, ուզում ենք շնորհավորել բոլորիդ, մաղթել առողջություն, մեր երկրին խաղաղություն, որպեսզի մշտապես կարողանանք առիթներ ունենալ հպարտանալու մեր բանակով և իհարկե խաղաղ պայմաններում շնորհավորելու միմյանց այս գեղեցիկ տոնի արդիվ։ Ողջույն պարոն կապիտան, ես նույնպես միանում եմ պարոն կապիտանի շնորհավորանքներին և ուզում եմ, որ մեր բանակը միշտ լինի ուժեղ, միշտ լինի մեր կողքին։ Ինչպես նշվեց այսօր հունվարի 28-ն է։ Այո, ազգային բանակի տոնը, սիրելի բարեկամներ, օր, որը իսկապես մեծ կարևորություն ունի մեզ հայրենիքի համար, որովհետև այս օրը մենք բոլորը սպարտանում ենք մեր անկախության ամենամեծ ձեռքբերումներից մեկի ազգային բանակի ծննդյան կապակցությամբ, բանակ, որը մեզ նվիրել է հաղթանակներ, բանակ, որը այսօր մեզանից յուրաքանչյուրի համար հպարտության և ապահովության զգացում է առաջացնում, սիրելի բարեկամներ։ Եվ այսպիսով 1992 թվականի հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը բանաձև ընդունեց, որն էլ դարձավ ազգային բանակի ստեղծման օրը։ Եվ սիրելի բարեկամներ, մենք առհասարակ մեր ազգը բավականին հետաքրքիր ռազմական ավանդույթներ ունի և ճիշտ է, մեր բանակը այսօր ընդամենը 24 տարեկան է, բայց 24 տարեկան է Հայաստանի անկախ հանրապետության բանակը, մինչ այդ մենք նույնպես ունեցել ենք զինված ուժեր, նույնպես ունեցել ենք բանակներ տարբեր ժամանակաշրջանում պատմության և նրանք փայլուն կատարել են իրենց խնդիրը, այնպես որ այս տոնը մենք իհարկե նշում ենք հայկական զինված ուժերի, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման օրը, բայց այնուամենայնիվ սա նաև տոն է մեր երկրի պատմության, մեր ժողովրդի պատմության բոլոր ժամանակների հաղթանակած ու հզոր բանակների համար, և ինչու ոչ նաև այս տոնը Տիգրան Մեծինն է, ինչու ոչ նաև Վարդան Մամիկոնյանինն է, Լևոն III-ինը, Գագիկ Թագավորինը և մինչև մեր օրերը, սիրելի բարեկամներ, Անդրանիկինը, Դրոյինը, Նժդեհինը, Վազգեն Սարգսյանինը, Մոնթե Մելքոնյանին և բոլոր այն մարդկանց տոնն է այսօր, ովքեր իրենց կյանքը նվիրել են նաև մեր երկրի խաղաղության, մեր երկրի անվտանգության ու անառիկության համար։ Սիրելի հեռուստադիտողներ, մի խոսքով սա համայն հայության օրն է։ Այո, այնպես որ մեզ մնում է եւս մեկ անգամ շնորհավորել բոլորիդ, մաղթել եւս մեկ անգամ խաղաղություն մեր երկրին, ամրություն մեր զինվորների բազուկներին։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտությունից հետո կվերադառնանք տաղավար և կշարունակենք ռազմական և ուժեղ թեմաները։ Այո, այնպես որ այսօր, սիրելի բարեկամներ, մեր տաղավարում տիրում է զինվորական մթնոլորտ և մենք այսօրվա մեր եթեր ամբողջությամբ կնվիրենք ազգային բանակին և առհասարակ հայկական զինված ուժերի մասին տարբեր պատմություններով, այնպես որ մնացեք մեզ հետ կարճատև դադարից հետո կրկին կվերադառնանք։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս և եվս մեկ անգամ շնորավորում Հայոց ազգային բանակի կազմավորման օրվա կապակցությամբ, սիրելի բարեկամներ։ Եվ իհարկե Հայաստանի Հանրապետության զինված ուժերին գլխավոր նպատակն է պաշտպանել Հայաստանի պետական սահմանները և տարածքային ամբողջականությունը։ Եվ սիրելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կազմավորվել են բավականին բարդ ժամանակահատվածում, երբ աշխարհակահաղաղական վիճակը բավականին լարված է և խորհրդային միությունն ապրում էր իր վերջին ժամանակները և իհարկե այդ ժամանակ նաև կային այստեղ միջետնիկական բախումներ, հատկապես Հայաստանի և Ադրբեջանի հանրապետությունների միջև, հենց այս շրջանում էլ ստեղծվեց ազգային կանոնավոր բանակը, որը կարելի է բաժանել 3 փուլերի, բանակի ստեղծումը առհասարակ բաժանում է հետևյալ 3 փուլերի մեջ։ Եվ իհարկե, սիրելի հեռուստադիտողներ, առաջին փուլը 1988 թվականի փետրվարից 1992 թվականի մայիսը, երբ հայ-ադրբեջանական հարաբերությունները սրման պատճառով Հայաստանի և Արցախի բնակության ռազմական անվտանգության ապահովումը դարձավ ավելի քան հրատապ։ Իսկ երկրորդ փուլը կարելի է բաժանել, սիրելի բարեկամներ,
92-ից 94 թվականի մինչև մայիս ամիսը, երբ այդ ժամանակաշրջանում եւ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքները փաստացի գտնվում էին Ադրբեջանի ագրեսիայի գոտում։ Երրորդ փուլը, որը սկսվել է 1994 թվականի հունիսից և շարունակվում է մինչև այսօր, այդ ժամանակաշրջանում զգալի աշխատանքներ էին իրականացվում բանակաշինության, զորքերի մարտունակության, բարձրացման, կարգապահության, սպայական և ենթասպայական, ինչպես նաև պայմանագրային անձնակազմի պատրաստման որոշակի առաջընթացի ապահովման ուղղությամբ։ Սիրելի բարեկամներ, 1990 թվականի սեպտեմբերին կազմավորվում է Երևանի հատուկ գունդը, որն էլ եւ դարձավ կանոնավոր բանակի հիմքը։ Մենք իհարկե մեր հաղորդման շրջանակներում դեռ կխոսենք հատուկ գնդի մասին, թե ինչպես է այն ստեղծվել, եւ նաեւ հենց այս շրջանում Արարատում, Գորիսում, Վարդենիսում, Իջևանում եւ Մեղրիում ձևավորում են նաեւ 5 վաշտեր, սիրելի բարեկամներ, եւ 1991 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է ստեղծել նախարարների խորհրդին առընթեր պաշտպանության պետական կոմիտե։ Եվ իհարկե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կազմված են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից, 5 բանակային կորպուսից, եւ իհարկե պաշտպանության նախարարությունն էլ իր հերթին կազմված է վարչական մի շարք ապարատներից։ Այո, տարբեր ապարատներից, սիրելի բարեկամներ, եւ իհարկե Հայաստանի Հանրապետությունում զորակոչ անցկացվում է 18-ից 27 տարեկան արական սեռի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջոցով, ծառայությունը տևում է 2 տարի, ովքեր չգիտեն, հիշեցնենք, եւ իհարկե զորակոչը կատարվում է տարվա մեջ 2 անգամ, այնպես որ սիրելի երիտասարդներ, սիրելի արական սեռի տղաներ, այն տղաներ, ովքեր պետք է համալրեն ազգային բանակի շարքերը, իմացեք, որ 2 տարի պետք է ծառայեք ձեր երկրին, ձեր հայրենիքին, և իհարկե սիրելի բարեկամներ, պետք է պատրաստ լինեք տարվա մեջ 2 անգամ մեկնելու ազգային բանակ, այսինքն տարբեր ժամանակներին, այլ ոչ թե տարվա մեջ 2 անգամ կգնաք բանակ։ Այս պահի համար այսքան է երևի, թե ընդմիջենք։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք, թե ինչ կառաջարկի մեր ռեժիսորը, և կվերադառնանք տաղավար։ Մնացիք։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, և բոլորը նրանց, ովքեր նոր են միացել մեզ, ասում ենք բարի լույս, և հիշեցնում այսօր ազգային բանակի տոնն է, շնորհավորում ենք բոլորից, սիրելի բարեկամներ, և քանի որ քիչ առաջ մենք խոսում էինք կանոնավոր բանակի հիմքը հանդիսացած հատուկ գնդից, այժմ նաև կխոսենք մի քանի բառով, թե ինչպես ստեղծվեց հատուկ գունդը, ինչ պայմաններում տեղի ունեցավ գնդի առաջին երթման արարողությունը։ Եվ իհարկե հատուկ գունդը կազմավորվել է 1990 թվականին Երևանում, ունեցել է շտաբ եւ մարտական դրոշ։ Այո, սիրելի բարեկամներ, 1991 թվականի հոկտեմբերից հատուկ գունդը վերանվանվել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության պարետապահական ծառայության գունդ, իսկ 92 թվականի հունվարից այն արդեն գրանցվում է պաշտպանության նախարարության կազմում որպես սահմանապահ հատուկ գունդ։ Նշենք, որ հատուկ գունդը 90-ից 92 թվականներին, սիրելի բարեկամներ, ակտիվ և գործուն մասնակցություն է ունեցել Հայաստանի Հանրապետության և իհարկե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության գործում։ Եվ իհարկե Արցախյան պատերազմի նախորեին Հայաստանի սահմանները ոտնձգություններից պաշտպանելու կարիք կար, Գերագույն խորհրդում այն ժամանակ դեռևս պատգամավոր Վազգեն Սարգսյանի նախաձեռնությամբ ստեղծվեց մի աշխատանքային խումբ, որը պիտի զբաղվեր սահմանի անձեռնամխելիության հարցում։ Եվ սիրելի բարեկամներ, շնորհիվ այդ աշխատանքային խմբի գործունեության արդեն օգոստոսի 21-ին Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության նախարարների խորհուրդն ընդունում է Հայաստանի ներքին գործերի նախարարության առընթեր հատուկ ստորաբաժանումներ ստեղծելու մասին թիվ 411 որոշումը։
Քանի որ ԽՍՀՄ սահմանադրությամբ ազգային պետություններին արգելվում էր ստեղծել առանձին ռազմական կառույցներ, այդ իսկ պատճառով ստորաբաժանումները ստեղծվեցին հենց ներքին զորքերի նախարարության առընթեր, սակայն այդ ժամանակվանից էլ պարզ է, որ ստորաբաժանումների հիմքում ընկած էր ազգային բանակ ստեղծելու գաղափար, այո, սիրելի բարեկամներ, եւ ահա սպարապետ Վազգեն Սարգսյանը Գերագույն խորհրդում կոչ է անում անդամագրվել հատուկ գնդին, եւ ահա այդ կոչի արդյունքում ընդամենը 2 օրվա ընթացքում սիրելի բարեկամներ դիմում են ներկայացնում 1256 կամավորական, իսկ ահա սեպտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի թիվ 3360 հրամանով հատուկ գնդի հրամանատար է նշանակվում գնդապետ Սամվել Սեթրակի Առաքելյանը։ Հենց այս ժամանակ էլ հատուկ գնդի կազմը ընդունվեցին առաջին 80 կամավորականները, հետագայում գնդի կազմը ավելացավ, սեպտեմբերի 20-ին հատուկ գնդի կազմում անդամները արդեն հասնում են 2350 ազատամարտիկներ։ Իսկ սիրելի բարեկամներ, 1990 թվականի հոկտեմբերի 5-ը բավականին խորհրդանշական և կարևոր օր է հատուկ գնդի պատմության մեջ, քանզի այդ օրը կայացավ գնդի 1300 մարտիկների երթման պաշտոնական արարողությունը, որին ներկա էր անձամբ այն ժամանակ Հանրապետության վարչապետ Վազգեն Մանուկյանը, և այդ օրը գնդի հրամանատարը, նրա տեղակալները, շտաբի պետն ու ստորաբաժանումների հրամանատարները և իհարկե գնդի մարտիկները երթում տվեցին աջ ձեռքը դնելով աստվածաշնչի վրա և երթվեցին անձնուրաց պայքարել հանուն հայրենիքի և հանուն Հայաստանի Հանրապետության ու Արցախի անվտանգության ապահովման։ Շնորհակալություն նրանց, ովքեր ջանք չեն խնայել մեր բանակաշինության, բանակ ստեղծելու հարցում, և այսօր մենք ունենք Եվ իհարկե հավերժ հիշատակ այն մարդկանց, ովքեր իրենց կյանքի գնով մեզ նվիրեցին այս խաղաղ օրը, մեզ նվիրեցին մեր անկախ Հանրապետությունը, հավերժ փառք և հավերժ հիշատակ բոլոր հերոսներին։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, դիտենք տեսանյութ և վերադառնանք ծաղավար։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար և բարձր տրամադրությամբ ասում ենք, որ տեսնում ենք արդեն մեր գործընկերուհուն այստեղ։ Այո, ճիշտ է, նա համազգեստով չէ և դրա համար արդեն նկատողություն ստացավ, այո, քաղաքացիական հագուստով այս օրով եկել է եթե։ Պարոն Սարգսյան։ Բարի լույս, Կարանեջան, ինչպես ես։ Բարի լույս, շատ լավ եմ, ես տեսնում եմ արդեն, որ դուք շատ լավ եք։ Մենք ուղղակի հոյակապ ենք, տրամադրությունը շատ բարձր եւ ամենակարևորը փոխանցվում է։ Այո, մարտական եւ տոնական, ինչ ոչ։ Այո։ Քո մոտ ինչպես է տրամադրությունը այս տոնական օրով։ Ինձ մոտ նույնպես տոնական է, մարտականը ինչպես նշեցիր, ուրեմն բարձրել է շնորհավորանքներ փոխանցել քո ծառայած կամ արդեն ծառայող ընկերներին կամ սպաներին։ Դեռ չեմ հասցրել, բայց հենց հիմա դա կանեմ։ Շնորհավորում եմ ձեր տունը, սիրելի Սևակ, եւ մեր ռեժիսորին, նույնպես մեր բոլոր տղաներին եւ բոլոր զինվորներին ցանկանում եմ առողջություն եւ բարի վերադարձ։ Իսկ ովքեր որ վերադարձել են, թող որ կյանքը հիասքանչ լինի բոլորի համար։ Այսպես շատ ջերմ ու սրտան շնորհավորանք, եւ իհարկե զինվորները նույնպես մարդիկ են եւ երբեմն նրանք էլ են կարիք զգում որևէ օգտակար խորհրդի, հատկապես առողջության հետ կապված եւ առհասարակ առօրյայի հետ կապված, ինչ օգտակար երևույթի մասին ենք այսօր խոսելու։ Հատկապես ինձ թվում է, որ զինվորները նույնպես պետք է խնամված լինեն եւ կարծում եմ, որ նրանք նույնպես փոքր շատ է կարող են, չէ՞, զբաղվել իրենց խնամքով։ Իհարկե, հատկապես նման տոնական օրերին պետք է հայ զինվորի կերպարը լինի կոկիկ, խնամված, վայելուչ, որպեսզի մեր թշնամին էլ տեսնի ու փախնի տեղից։ Ահա, ուրեմն եւ ոչ միայն զինվորներին է սա վերաբերում, կարծում եմ, որ մենք բոլորս էլ կարող ենք տնային պայմաններում խնամքի պարագաներ ստեղծել մեզ համար, մանավանդ մեր մաշկի համար, առավելևս, որ արդեն շատ շուտվանից արդեն ձմեռ է և պետք է, որ մեր մաշկին բավականին շատ խնամքի համար ժամանակ տրամադրենք։ Ասեմ, որ եթե մենք մեր մաշկը թեփոտել է և մենք չգիտենք ինչ անենք այս ցրտին, պետք է, որ ավիտամիններ պարունակող
շատ մրգեր, բանջարեղեններ եւ այլ մթերքներ կիրառենք մեր սննդակարգում, այո։ Իսկ եթե տեսնում ենք, որ ինչ որ ճարպոտ մասեր կամ մեր մաշկի վրա, ավելի լավ է ճարպերը մի քիչ-քիչ օգտագործել։ Սակայն որպեսզի ամբողջությամբ, այսպես ասած, մեր խնամքը լիարժեք լինի, մենք նախապես պետք է ճիշտ սնվենք, նամանավանդ ձմռանը, քանի որ պաշարը մեր օրգանիզմում վիտամինային բավականին պակասում է եւ հետագայում գարնան գալով նոր կարողանում ենք այդ պաշարը լրացնել։ Դրա համար պետք է նախապատվություն տալ հատկապես կանաչիներին, մրգերին եւ բանջարեղեններին եւ վերականգնել մեր վիտամինային կոմպլեկտը։ Իսկ եթե մենք դա չենք արել եւ տեսնում ենք, որ ենթադրենք մեր դեմքի մաշկը կարմրել է կամ դեղնել է կամ այլ ինչ որ բան է այո տեղի ունեցել, պետք է հետեւություն անել արդեն օրգանիզմի ֆունկցիաների խախտման վերաբերյալ։ Եթե ենթադրենք դեղնած է մաշկը, դա կարող է իհարկե խոսել հիվանդ լյարդի մասին։ Եթե գունատված է, կարող է դա սթրեսային ինչ որ իրավիճակների մասին խոսել։ Իսկ կարող է շատ ինդիվիդուալ կերպով արտահայտվի մաշկի վրա առողջական ինչ որ խնդիրները։ Ենթադրենք մարդկա սթրեսից կարող է գունատվել եւ շատ առատ քրտնարտադրություն ունենալ, իսկ մարդկա, որ սթրեսից կարող է կարմրել, քանի որ արյան հոսքը արդեն ավելի շատ է դեմքի վրա լինում։ Այդպիսով մենք կարող ենք ինդիվիդուալ հետևություններ անել մեր օրգանիզմի հետ կապված եւ հասկանալ, թե ինչի հետ է կապված նամանավանդ մեր մաշկի խնդիրները։ Եթե մենք հասկանանք, որ մաշկը դա օրգանիզմի հայելին է հանդիսանում, ֆիզիկական հայելին։ Լավ, հետաքրքիր, այնուամենայնիվ կարծում եմ, որ մեր նաև ծառայողները եւ ինչու ոչ նաև կանայք, ովքեր ծառայում են ազգային բանակում, ինչպես այդ մեթոդներից կօգտվեն։ Դե ինչ, շնորհակալություն, մենք ուզում ենք քեզ շնորհավորել այս գեղեցիկ օրվա, գեղեցիկ տոնիկ ապակցությամբ, մաղթել քեզ առողջություն եւ հայ զինվորականի պես ամուր եւ կոփված լինես։ Շնորհակալ եմ, դա հավատացեք, շատ լավ մաղթանք էր։ Իսկ քո շնորհավորանքը մեզ եւ հերոստատիտողին։ Ես կրկին ուզում եմ շնորհավորել եւ հավելել, որ ես իսկապես ցանկանում եմ, որ մեր երկրի վիճակը շատ ամուր հարթակի վրա լինի եւ մեր մարտական հոգին նույնպես ինչպես մենք նշեցինք, թող որ տեղում լինի եւ աշխատի մեզ համար շատ ուժեղ։ Շնորհակալ եմ։ Լավ, շնորհակալություն եւ սիրելի բարեկամներ, այսքանը այս մասի համար, կարճատև դադարից հետո նորից կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։ Ես մեկ անգամ, սիրելի բարեկամներ, բոլորիդ ասում ենք բարի լույս տոնական, մարտական եւ ուրախ տրամադրությամբ, օքեանից օքեան նոր են միացել մեզ, սիրելի բարեկամներ։ Այսօր մեր Փարապանց հաղթանակած բանակի 24-րդ տարեդարձն է, եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլորիդ եւ արդեն սիրելի բարեկամներ, մեր հյուրասենյակի դռները բաց են եւ ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր հյուրին, սիրելի բարեկամներ, 3-րդ բանակային կորպուսի ավտոմոբիլային ծառայության պետ, Վանաձորի Նժդե աշխարհազրույցային ջոկատի ազատամարտիկ փոխգնդապետ Արսեմ Բարոյան։ Բարի լույս ես, բարոյս։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Տրամադրությունը օրյակապ տոնական, կարելի ասած շատ լավ է։ Երևի թե որպես զինվորական բնականաբար ձեր օրը տարբերվում է մյուսների առօրյայից եւ իր գրաֆիկով եւ իր ծանրաբեռնվածությամբ, ինչպես եք սկսում ձեր օրը։ Առավոտյան ժամը 8:50-ին սկսվում է ծառայությունը։ Սկսում ենք առավոտյան տովանից, որից հետո շարունակվում է մեր ծառայությունը, ենթակա զորամասերը սկսվում է մեր ծառայությունը, որից հետո սկսվում է մեր ամենօրյա գործունեությունը։ Օգնություն ենք ցուցաբերում ենթակա զորամասերին, տալիս ենք հանձնարարականներ բնակարանաբար հրամանատարի կողմից, կարելի ասած, քանի որ մենք գտնում ենք Վանաձորում եւ մեր բանակային կորպուսը, շտաբը համարվում, մենք ասենք աշխատում ենք զորամասերի հետ,
խնդիրներ է դրվում զորամասերի վրա, դրամատարների վրա, տեղակալների վրա, ծառայության պետերի վրա։ Ну, կարելի ասած, ինչ խնդիրներ որ զորամասերը ունենում են, դիմում են կորպուսին, մենք արդեն աջակցում ենք, ցուցաբերում ենք օգնություններ, որ ծառայությունը լավ կազմակերպվի։ Արորյան, այդպես հասկացվում էր։ Շատ լավ, պարոն փոխգնդապետ, դուք նաև որպես ազատամարտիկ կանգնած եք բանակի հիմքերում, որովհետև հենց այդ ազատամարտի տարիներին, հենց պատերազմի ժամանակաշրջանում ծնվեց մեր բանակը։ Որպես ազատամարտիկ, բնականաբար ձեզ համար այսօրը առանձնակի նշանակություն ունի, տարբերություն մեզ երիտասարդների և այն մարդկանց, ովքեր իրականում այնքան էլ շատ այսպես սերտ չեն կանգնած բանակի ակունքների մոտ, մեզ համար սա մեզ հպարտության և գեղեցիկ զգացողություններ պարգևող օր է։ Ձեզ համար առանձնապես մեծ խորհուրդ ունի, ինչ զգացողություններ են լինում այս օրը հատկապես։ Ամենակարևորը, որ ստեղծվեց հայոց բանակը, որը դա ազատամարտի տղաների արյամբ կերտվեց, և մեր հայոց պետականությունը, պետական արերը հրճակեցին հունվարի 28-ը որպես հայոց բանակի տոն։ Դա մենք յուրաքանչյուր տարի նշում ենք մեծ ոգով, քանի որ մենք պատերազմի տարիներին ունեցել ենք մեծ հաղթանակներ, տարել ենք մեծ հաղթանակ, կարելի ասած, ու ամսի 28-ը նշում ենք մեծ տոնով, մեծ շուքով, ամբողջ հայությամբ, ամբողջ հայ ժողովրդով։ Եվ այս պարագայում նաև այսպիսի մի հարց, քանի որ դուք բավականին մեծ ուղի ունեք անցած մարտական, կխնդրեինք, եթե հնարավոր է, մի քանի դեպք հիշեք մարտադաշտից, ինչ հետաքրքիր դեպքեր, ինչ հետաքրքիր իրադարձություններ են եղել, որ հատկապես տպավորվել են ձեր հիշողության մեջ։ Այնքան դեպքերը շատ են, որ չեմ կարող կողմնորոշել, թե որից սկսեմ, բայց ամենաշատը կարելի ասած, որ իմ մեջ դա տպավորվել է, դեռ 1992 թվականին էր, գտնում էինք Մարտակերտը, մի օր երեկոյան նստած էինք, տղաներից մեկը եկավ, թե Իգիտ, ասավ, քեզ կանչում են, Իգիտը մեր մարտական ընկերն է, որը ցավոք շուտ մահացավ 2015 թվականի օգոստոսի 27-ին, ասինք ով է կանչում, թե չգիտեմ, ասավ, ջում են, Իգիտ, դուրս եկանք, նայում ենք, ձեն չկա, Իգիտ, թե ես խապեցիր մեզ, ասավ, չէ, մի քիչ սպասեք, եսա կլսեք ձենը, ու մի տարօրինակ ձայն եկավ, ուշադրությունները կենտրոնացեցինք այդ ձայնի վրա, եկի տեսանք կատու հեռուից մլավը, ես Իգիտ, թե ապեր, ասավ, ինչ են ուզում, ավոյն են ուզում, ասեք թող գա։ Եղնում է, շատ դեպքեր այղնում, պրոսը չես կարում էլ, ասենք կողնորոշվես, որից սկսես, դեպքերը շատ են։ Եվ կա տխուր դեպքեր, և ուրախ, և ծնուտներ ենք նշեմ արտի դաշտում։ Պարոն փոխգնդապետ, այսպիսի նաև կարծիք կա շատերի մոտ, որ մեր հաղթանակը մեծապես նաև պայմանավորված էր մեր զինվորականության, մեր ազատամարտիկների ոգու բարձրությամբ և այս պարագայում նաև հակառակորդի վախկոտությամբ, և մի առիթով խոսք էր գնում, ասեցին, մի զարմացեք, որովհետև մենք կրվել ենք մեր տան համար, որպեսզի մեր տունը չթալանեն, իրենք ընդհանրապես փորձում էին մեր տան մեջ ինչ-որ որոշակի իրավունքներ ունենալ։ Կխնդրենք նաև այդ մասով զրուցենք, թե առաջերտին կուզեմ նշեմ, որ մեր Աղվանստանում
մասնակցած հայերը, հայորդիները, որոնք մասնակցել են աղվանստական պատերազմին, իրենց փորձով իրենք շատ օգնեցին մեզ, որպեսզի մենք կարողանանք հաղթենք։ Նաև կարող եմ նշել, որ պատերազմի ժամանակ, այն ժամանակ մենք չունեինք, ասենք կադրային սպաներ, շատ չունեինք, շատ քիչ էին, որոնք կանգնեցին Ռուսաստանի Դաշնությունից վերադարձան Հայաստան, կանգնեցին հայազգի իրենց ազգի կողքին, տվեցին բազմաթիվ խորհուրդներ և առաջնորդվեցինք, կարելի ասել, իրենց ուղությամբ, իրենց տված խորհուրդներով և կարողացանք տանել մեծ հաղթանակ։ Իսկ ինչ մնում է, ասենք, հակառակորդի կողմից, հակառակորդը համ վախկոտ է, համ էլ շուտ է խուճապի մատնվում, մեր ցանկացած հարձակման դեպքում իրանք թողնում էին իրանց բնակավայրերը, լքում էին և փախնում, իսկ հայերի մոտ նմանատիպ դեպքեր վելասած չի եղել, հայերը երբեք իրենց բնակավայրը, իրենց հայրենի հողը չեն լքել, կանգնել են մի բռունցքի նման։ Այ օրինակ շատ հետաքրքիր է, ձեր կապը պահում եք ձեր մարտական ընկերների հետ։ Իհարկե պահում եմ, ոնց կարող ենք չպահել մեր մարտական ընկերների հետ, ջոր և ցուրտ և շոգ, եղանակային տարբեր կլիմաներում եղել ենք միասին, մի խրամատի մեջ, կիսել ենք մի կտոր հաց, խմել ենք մի բաժակ ջուր, ոնց կարող ենք մոռանալ, եթե ամեն օր չհանդիպենք, ապա հեռախոսով միշտ կապը պահպանվում է։ Շատ լավ, պարոն փոխգնդապետ, և ձեր շնորհավորանքը մեր ազգաբնակչությանը, մեր հայ զինվորականությանը և մեր ժողովրդին ազգային բանակի օրվա կապակցությամբ։ Առաջերդին ուզում եմ շնորհավորեմ մեր բոլոր այն զինվորներին, ովքեր որ ներկադրությամբ ներկապահին կանգնած են հրամատներում, հսկում են հայոց պետականության անդորը, առաջերդին շնորհավորում իրենց բարի ծառայություն և բարի վերադարձ իրենց տները, հայրենի օջախները։ Եվ մեր հայ ժողովրդին եմ շնորհավորում, որ ունենք հզոր բանակ և ամեն տարի կոչեմ անում բոլոր հայությանը մի մարդու նման տոնեն մեր հայոց ազգային բանակի տոնը հունվարի 28-ը։ Շնորհավորում եմ բոլորին։ Շնորհակալություն, մենք նաև ձեզ ենք ուզում շնորհավորել, պարոն փոխգնդապետ, մաղթելով ձեզ առողջություն, տոկունություն, որպեսզի կարողանաք դեռ երկար ժամանակ ձեր ուսերին վերցնել այն պատասխանատվությունը, որ այսօր ունեք, և կարողանաք էլ ավելի հզորացնել, շնացնել մեր բանակը ձեր ծառայությամբ։ Եվ իհարկե նաև բոլոր սպաներին շնորհավորենք, շնորհակալություն հայտնենք ձեզ այսօր մեզ ժամանակ տրամադրելու և մեզ հյուրընկալվելու համար։ Ձեզնից էլ եմ շնորհակալ, որ չեք մոռանում և կանգնացեք մեր բանակի կողքին։ Ձեզանից էլ շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհավոր, և սիրելի բարեկամներ, հյուրասրահը այսքանով ավարտենք, կարճատև դադարից հետո նորից կմիանանք և կշարունակենք մեր հայրենասիրական և տոնական տրամադրությամբ եթերը։Կրկի վերադառնում ենք տաղավար, սիրելի բարեկամներ, կրկին բոլորիդ ասում ենք շնորհավոր տոնը, ազգային բանակ, և այս պահին իհարկե մենք խոսում էինք մեր նորանկախ հանրապետության զինված ուժերի մասին, բայց այս պահին ուզում ենք անդրադարձ կատարել Հայաստանի առաջին հանրապետության զինված ուժերին։ Եվ իհարկե 1918-ից 1920 թվականների հայկական ստորաբաժանումների սպառազինության մասին որոշակի պատկերացնում կազմելու համար նախ համառոտ ներկայացնենք իրավիճակը Կովկասյան ռազմաճակատում, 1917 թվականի փետրվարյան հեղափոխությունը, այնուհետև հոկտեմբերյան հեղաշրջումը հանգեցրեց նրան, որ ռուսական զորքերը սկսեցին լքել ռազմաճակատը։ Այո, նրանք լքեցին ռազմաճակատը, սիրելի բարեկամներ, և այս ժամանակաշրջանի մասին զորավար Անդրանիկը իր հուշերում նշում է, որ ռուսական բանակը Կովկասյան ռազմաճակատում թողել է մոտ 3000 հրանոթ, 1 միլիարդ փամփուշտ, 1 միլիոն ռումբ, 100,000 հրացան, 15-ից 17,000 ձի, անհամար կարգեր, մեքենաներ և այլ ռազմամթերք։
1917 թվականի հաշնանից սկսվեցին փոքրաթիվ հայկական կորպուսի ձևավորումը, որն էլ փոխարինեց ռուսական զորքերը։ 1918 թվականի Հայաստանի Հանրապետության հռչակումից հետո սկսվեց Հայաստանի առաջին Հանրապետության զինված ուժերի ձևավորումը։ Այո, եւ այն շարունակվեց ինչեւ Հայաստանի խորհրդայնացումը, սիրելի բարեկամներ, եւ նշենք, որ հայկական կորպուսը հիմնականում բաղկացած էր ռուսական բանակի հայկական ստորաբաժանումներից, եւ կորպուսի հրամանատարական կազմը նույնպես հիմնականում ռուսական բանակի հայ սպաներն էին, հայազգի սպաները, եւ ինչու ոչ, նաեւ այդ ժամանակ հրամանատարների կազմում քիչ չէին ֆիդայական շարժման արդեն փորձառու եւ կոփված հրամանատարները։ Հարկ է նշել, որ ի տարբերություն մեր օրերի, այդ ժամանակաշրջանում նույնիսկ կանոնավոր զորամասերում չկային լավ սպառազինություններ։ Արամ Մանուկյանը խոստովանել է, որ Սարդարապատի ճակատամարտում, եթե թուրքերը 5-ից 6 ժամ ավել դիմադրեին, ապա հայկական կողմի փամփուշտները հաստատ կվերջանային։ Եվ սիրելի բարեկամներ, նշենք, որ հայկական առաջին հանրապետության բանակի սպառազինության մեծ մասը կազմում է ռուսական բանակի զենք զինամթերքը, որը քիչ առաջ մենք նշեցինք, որ ռուսական զորքերը թողել էին մարտադաշտում, եւ պետք է նշել նաեւ, որ քիչ մաս չէր կազմում թշնամուց վերցված սպառազինությունը, որը մարտական գործողությունների ժամանակ թշնամին թողնում էր իր բազաներում, իր զորանոցներում եւ հեռանում էր, եւ իհարկե նաեւ դաշնակիցներից ունեին զենք զինամթերք ստացալ, եւ հենց այդ պատճառը, որ հայկական ստորաբաժանումների զենք զինամթերքը բավականին տարբեր էր եւ կարելի ասել միատար զենք որպես այդպիսին չուներ հայկական բանակը այդ ժամանակաշրջանում։ Եվ իհարկե, սիրելի հեռուստադիտողներ, հարկ է նշել, որ անգամ այս սուղ պայմաններում հայ ազգը միշտ ցույց տվեց իր տոկունությունը, քանի որ նժանի ներդրված հայ ազգի լինելության հարցը։ Այո, երբ հաստացի, սիրելի բարեկամներ, եթե թերթենք մեր պատմության էջերը, կհամոզվենք, որ անկախ նրանից, թե որ ժամանակաշրջանում է եղել, եւ անկախ նրանից, թե ինչքանով է մեր բանակը, այո, պատրաստ եղել ունեցել համապատասխան սպառազինություն կամ հագուստ, եւ ինչու ոչ, պետք չէ մոռանալ, որ հենց Արցախյան պատերազմի ժամանակաշրջանում, երբ առաջին օրերն էին, չկար հստակ որևէ վայր, որտեղից հնարավոր է ստանալ զենք եւ մեկնել ռազմաճակատ, որովհետեւ դեռևս խորհրդային միություն էր եւ ամեն տեսակի խոչընդոտ ստեղծվում էր մեր մարտիկների առաջ, բայց նրանք կրկին կարողացան հայթայթել այդ հագուստը, այդ զենքը, զինամթերքը, փամփուշտ, ինչու ոչ, նաեւ խլել մեր ոխերիմ այդ հարևաններից եւ դրանով պայքարել հենց նրանց դեմ, որպեսզի չներխուժեն մեր տուն։ Այնպես որ ժամանակը որևէ կապ չունի, կարծում եմ այստեղ բավականին մեծ դեր է խաղում հայի հաղթելու գենը, հայի արյունը, որը երբեք ջուր չի դառնում, սիրելի բարեկամներ, եւ մենք միշտ պատրաստ ենք հաղթանակներ տանելու այն ժամանակ, երբ կփորձեն մեր իսկ տան վրա ոտնձգություն իրականացնել։ Սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար և կշարունակենք մեր ռազմական թեմաները։ Այո, մնացեք մեզ հետ։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, կրկին և կրկին անգամ բարի լույս ենք մաղթում բոլորիդ, և իհարկե շնորհավորում ենք ձեզ այս համայն հայության գեղեցիկ տոնի արդիվ։ Եվ սիրելի բարեկամներ, բնականաբար այսօր ինչքան էլ խոսենք, ինչից էլ խոսենք, ի վերջո վերադառնալու ենք մեր բանակին, վերադառնալու ենք մեր անկախության տարիների ամենամեծ ձեռքբերումներից մեկի, ազգային բանակի պատմությանը, եւ սիրելի բարեկամներ, ուզում ենք ներկայացնել նաեւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներդրումը ամբողջ աշխարհում խաղաղության պահպանման գործում, եւ իհարկե շատ էի համար գաղտնիք չէ, որ մեր զինված ուժերը նաև ունեն խաղապա առաքելություններ աշխարհի տարբեր անկյուններում, սիրելի բարեկամներ, որի մասին հիմա մենք համառոտ կխոսենք։ Ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը 1992 թվականի մայիսի 15-ին ստորագրելով հավաքական անվտանգության մասին պայմանագիրը դարձել է հավաքական անվտանգության պայմանագրի
պայմանագրի կազմակերպության անդամ։ Եվ սիրելի բարեկամների, նաև պետք է նշենք, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը միջազգային համագործակցության դաշտում մեծ տեղ են հատկացնում Ռուսաստանի դաշնության հետ ռազմական համագործակցությանը, որը բավականին բարձր հիմքերի վրա է դրված։ Եվ իհարկե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը որոշակի հարցերում համագործակցում են Հյուսիսատլանտյան դաշինքի ՆԱՏՕ-ի հետ։ Սիրելի բարեկամներ, մեր զինված ուժերի խաղաղապահ առաքելությունը իրականացնում նաև Կոսովոյում 2004 թվականին Հայաստանը մեկ դասակի կազմով հունական խաղաղապահ գումարտակի կազմում միացել է ՆԱՏՕ-ի խաղաղապահ առաքելությանը Կոսովոյում։ Հայ զինծառայողները ծառայության են անցել Կոսովոյի բազմազգ արևելք բրիգադում և տեղակայված են Կոսովոյի և Մակեդոնիայի սահմանային գոտում Ֆերիզաչ քաղաքի մերձակայքում։ Եվ իհարկե 2005 թվականի հունվարին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումը միացել է Իրաքում իրականացվող բազմազգ խաղաղապահ առաքինությանը, հիմնականում մասնակցելով ականազերծման, բեռնափոխադրումների և բժշկական ապահովման աշխատանքների։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումը դուրս է բերվել Իրաքից 2009 թվականի հոկտեմբերին։ Ահա սա մի մասն էր իհարկե մեր ազգային բանակի համագործակցության օրինակների, սիրելի բարեկամներ, և ինչպես տեսնում ենք, մենք բացի այն, որ պաշտպանում ենք մեր երկրի անվտանգությունը, նաև կարողանում ենք աշխարհում մեր ներդրումն ու լուման ունենալ խաղաղության պահպանման հարցում։ Սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադառնալով տաղավար, շարունակում ենք մեր ռազմական թեմաները և Սևակ ներկայացրու թե այս բաժնում։ Եվ սիրելի բարեկամներ, առհասարակ մեր պատմության ամբողջ ընթացքում Հայաստանի անկախության ամենամեծ ջատագովն ու պաշտպանը միշտ էլ եղել է հայ զինվորականությունը։ Պատահական չէ, որ օրինակ 5-ից 8-րդ դարերում օտար տիրապետության դեմ ազատագրական պատերազմներն առաջնորդել են հայոց զորքերի գլխավոր հրամանատարներ՝ Մամիկոնյան սպարապետները Պարսկաստանի, Բյուզանդիայի և արաբական խալիֆայության դեմ։ Եվ սիրելի բարեկամներ, հենվելով հենց այս տվյալների վրա, Փաստոս Բուզանդի նշած կարևորության և առաջնակարգության ներկայացնում ենք 4-ից 5-րդ դարերում հայ զինվորականության պատվո վարքականոնի գլխավոր դրույթները, որոնք եղել են այն ժամանակ ամենաառանցքային կետերը, որը պետք է առաջնորդվեր դեռևս 4-5-րդ դարերում հայ զինվորականը։ Եվ իհարկե առաջին կետն է հավատարմություն և անձնուրաց ծառայություն անկախ Հայաստան աշխարհին, երկրին ու թագավորությանը։ Երկրորդ կետը, սիրելի բարեկամներ, հետևյալն է՝ ասպետական պատվի և համարումի քաջի անվան անբից պահպանում, հարկ եղած դեպքում նաև կյանքի գնով։ Հավատարմություն և անձնուրաց ծառայություն Հայաստանի պետական համակարգի ամենակարևոր նվիրագործված հաստատությանը Հայաստանի թագավորին։ Չորրորդ կետում, սիրելի բարեկամներ, նշված է հավատարմություն և անձնուրաց ծառայություն Հայաստանի ժողովրդին, բոլոր բնակիչներին անխտիր, անկախ նրանց սոցիալական ծագումից և դիրքից։ Քրիստոնեական հավատի և ազգային եկեղեցու նկատմամբ բարեպաշտ վերաբերմունք և դրանց անձնուրաց պաշտպանությանը։ 6-րդ կետում, սիրելի բարեկամներ, նշված է հետևյալը՝ նվիրվածություն ընտանիքին։ Եվ իհարկե նվիվածություն տոհմակիցներին։ Եվ ամենավերջում եզրափակվում է հետևյալ կերպ հավատարմություն զինակիցներին։ Եվ իհարկե այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, մենք շնորհավորում ենք կրկին և կրկին բոլորիդ այս պահին ծառայող մեր ընկերներին, եթե մեր ընկերներին էլ չէ, բոլորին շնորհավորում ենք։ Բոլորին, բոլոր այն տղաներին, ովքեր այս պահին գտնվում են առաջնագծում, հսկում են մեր երկրի սահմանները։ Եվ նրանք, ովքեր վերադարձել են տուն փառքով։ Այո, բոլոր հերոսներին, բոլոր այն մարդկանց, ովքեր նաև իրենց կյանքի գնով նվիրեցին մեզ այս հաղթանակը, այս տոնը նաև նրանց տոնն է, և պետք է բոլորին շնորհավորել, սիրելի բարեկամներ, և իսկապես հավատարիմ լինենք միմյանց, քանզի մեր երկիրը փոքր է և յուրաքանչյուրս մեկս մյուսին միշտ պետք է լինենք զինակից ամեն մի պահի, լինենք հավատարիմ իրար, սիրելի բարեկամներ, լինենք հավատարիմ մեր ազգային
կանոնավոր բանակին, որի համար բավականին թանկ գին ենք վճարել։ Եվ իհարկե սիրելի հեռուստադիտողներ, այսօր ձեզ համար աշխատեցին պարոն կապիտան Սևակ Սարգսյանը եւ տիկին ենթասպա Աշյա Կոստանդյանը։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, շնորհավոր տոնդ Հայոց հաղթանակած բանակ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։